Asıl barındız. Asıl merink na canaçmam asıl cayım Nacaryam naikel. Որ լեզվագետ, հայագետա, խնդրեմ, այսօր մենք քննարկենք մեր գաղտնիքները հայոց հնչյունների, հայոց տարերի, որը ես էլ տա երկար տարիներ ուսումնասիրում եմ, դուք էլ, իսկ ուզենայի ձեր կարծիքները ասել այդ հարցի շուրջ։ Նախ շնորհակալություն այսօրվա հանդիպման համար, առաջին մեր կենդանի հանդիպումն է, իհարկե Facebook-յան էջերում ես ձեր ելույթները մեծ սիրով լսում եմ, գիտեմ, որ հոգևոր դաշտը մաքրելու աշխատանք եք դանում և շատ-շատ գնահատելի է դա, ինչ վերաբերում է Հայոց Հայոբենին, Հայոց Հայոբենը այսօրվա դրությամբ ինչ են ասում, մաշտոց ինչ արեց, ի հայտ բերեց։ Չէ, այդպես չեն ասում, դպրոցներում, համալսարաններում, ինչ են ասում, մաշտոց, ստեղծեց Հայոբենը, եղբայր, մեզ ավանդվել է, էլի ավանդության ենք գնալու, մեզ ավանդվել է գրերի գյուտ, հասկացողությունը, դու գյուտը գտնել կնշանակի, գտնելու գործողություն, չեղածը չես գտնի, մի բան որ գար, ես գտակ, ամ դուք գտակ, ուրիշը չգտավ, գյուտարարը այն մարդն է, որը ուրիշները չտեսածը դեսնում է, հայտնաբերում է և կիրառությանը դնում, օգտագործում է, ուրեմն գիրերու գյուտը չի նշանակում գիրերի ստեղծում, նախ եւ առաջ։ Ու մի բան ուզում եմ ասեմ, թարապես ոչ մեկ ոչ մի բան չի ստեղծում, ամեն ինչ Աստծո մեջ կա, մենք ուղղակի բացահայտում ենք, ինչ է լինի, ինչ գիտության, արվեստ, որ ոլորտն է լինի, այդ դա բոլորը կա, ուղղակի մարդկությունը զարգանում է քիչ-քիչ, կարում է բացահայտի այդ Աստծուց վերցնում է այդ շնորհը կամ այդ գիտելիքը կամ իմացությունը կամ արվեստի կամ գիտության կարևոր չէ որը, իրանք բոլորը դա բացահայտում են, ոչ մեկ նոր բան չի գտնում, մարդիկ մտածում են իրանք հորինեցին, իրանք ընդամենը են ինչ կար, ուղղակի ոնց որ հիմա ժամանակ եկել է, իրանց միջոցով տրվեց այս աշխարհին, հասկանանք, որ տենց ոչ մեկ չի հորինում, ուղղակի իրանց, որ եսը շատ հարաբան են, բոլորը հասկանում, որ ընդամենը իրանք գործիք են, որ այս ակնթարթին իրանք փոխանցեցին մարդկանց։ Տեսեք, մենք մի քիչ պիտի հակաճառեմ ձեզ, իհարկե, մի քիչ, մարդը իհարկե ունի ստեղծագործական միտք, այսինքն այս պահին ինչ որ հնարավոր է ստեղծել, ասենք նկարիչ է, մի հատ նկարա, նկարում, բնությունից է վերցնում, այդ շնորհը, նկարելու շնորհը աստվածադուր է, տիեզերական է, բայց ինքը իր մտահղացումներն է դնում մեջը, չէ, այդ նկարի մեջ, բանաստեղծը նույնպես, բարերը կարող ես չկարողանամ պետք է ձևով շարել, ինքը այնպես է շարում, որ մարդիկ հիանում են, չէ, մտքի և որակի, ասենք թե հնչեղության վրա, ուրեմն խնդիրը սա է, նրանք կոչում են ստեղծագործողներ, մարդը արարվել է Աստծո նման, չէ, Աստծո պատկերով, Աստված ստեղծել է, արարել է, մարդն էլ է իր չափի մեջ արարիչ, իր չափի մեջ, բայց որ այդ շնորհները դալիս է Աստված, դրան խոս չկա։ Նայք, այդ շնորհը, նայք, ոգեղեն մեր ոգի սկզբունքը, ոգու սկզբունքը, Աստվածային սկզբունքը մեր որ կա, տեղ տրվում է, բայց այդ սաղ բոլոր գիտելիք ու արվեստի իմացությունները տեղա, մեր եսի ձևավորման համապատասխան, մենք այդ գիտելիքը բացահայտում ենք մեր ձևով, ոնց որ ասենք, հիմա դուք ձեր աչքերով տեսնում եք աշխարհը, ես ուժիշտ աչքերով եմ տեսնում, ամենք իր աչքերով են տեսնում, ու իր ձևով են ընկալում, նույնը չեն տեսնում, մարդիկ գիտեն, բոլորը նույն բան են տեսնում, ոչ մեկ նույնը չի տեսնում, ճիշտ, հիմա այդ իսկությունը կա, ոնց Աստված ներկայացրել է, տրվել է մեզ, մենք մեր ձևով բացահայտում ենք, դա մեր առարչական սկզբունքը, մեր յուրօրինակ ձևով
ներկայացնել նա, բայց ինքը իսկությունը ի սկզբանե գոյություն ունի, մենք զրոյից չենք հորինում։ Հենց այդ նոյբուբենից է որ սկսեցինք, մենք ամեն ինչ ինչ արարի մեկ արարում է ստեղծած, ինքը զրոյից չի արարում, ինքը այդ արարած երևույթը ուղղակի իր ձևավորումն է տալիս։ Լավ է ձևակերպում իհարկե, բայց ամենանտաբս մաշտոց չի ստեղծել, այդ բառը սխալ է օգտագործել, որովհետև մաշտոցին դրվել է, բայց ինչ չէ դրվել, գրերի գյուտ ենք ասում, գյուտը գիտենք արդեն, որ գտնված բանա, չէ մարդը կտավ, ես չկտա, ինքը կտավ, բայց գիրը չգիտենք ինչ է, չէ, մարդիկ հասկանում են դար, Այբուբենի դար են հասկանում, մինչդեռ գիրը Այբուբենի դարի հետ կապ չունի ամենչականորեն։ Երբ որ դուք ռուսերեն գիտեք, գրոմք, որ ասեմ, հիմքը գրն է, գիրն է, գրոմքն ինչ կապ ունի Այբուբենի հետ, ինչ հետ կապ ունի, ձայնի հնչողության հետ, ուրեմն գիրը դա հնչողությունն է, կարելի ավելի սեղմասել, շունչն է, գրողը տանի, ասում ենք, այդ գրողը ով է, ասում են Սատանան, ախպեր ջան, Սատանան քեզ ոչ մի տեղ չի տանի, բացի սայթաքեցնելուց, չէ, տարբեր ճանապարհներ տանելուց և բաժնելուց իրարից, գրողը շունչ տվողն է, ով է մեզ շունչ տալիս, Աստվածն է շունչ տալիս մեզ, այնպես որ գրողը դանին դա անես քչի իրականության։ Եվ որ ինքը իմաստություն սովորի, գնա գրողից ոչ է, որ գնա իմաստանա, այսինքն իմաստանա, պետք է լավ բանան, որ ինքը փոխվի, վերափոխվի, ինքեր դառնա, այսինքն մեր բարապաշարը մենք անեսկը շատ անկում անկած եկած երևույթ է Սատանայից, բայց մեր այդ խորհուրդները հին այդ գրողը տանի նշանակում է Աստվածի, մեր ինքերը դառնի, գնա Աստծո մոտ լուսավորվի, վերափոխվի, համաձայնենք մեր հնչյունների մասին։ Այբուբենը, մեր Այբուբենը, ուրեմն մաշտոց չի ստեղծել, մեկ սրան պետք է համաձայնենք, եթե մենք ընդհանուր դաշտի մեջ ենք մտնում, պետք է մեր մտածողությունը նույն սկզբունքով առաջ գնա։ Երկրորդը գիրը հնչյունն է, ասեցինք, գիրը ես գտել եմ մինչև սանսկրիտի մեջ, որը հնչյուն կնշանակի, անգլերենում գրամոֆոնի մեջ գրը նույն հնչյունն է, որը ձայնագրված է այդ դիսկի վրա, չէ, և հնչեցվում է այդ գրված հնչյունը, ուրեմն գիրը ինքը հնչյունն է, մաշտոց գտել է ոչ թե Այբուբենը, այլ հնչյունն է գտել, հնչյունները, այսօր լիքը համաշխարհային, ասենք թե հնագիտության ասպարեզում, լիքը սեբագիր արձանագրություններ կան, մեհենական արձանագրություններ կան, և այլն, որոնք հարյուրավոր, մի երկու հարյուր մասնակիցներ կան այդ ասպարեզներում, ասենք ուրարտական սեբագիր արձանագրություններ, բաբելական, և այլն, և այլն, չէ՞ տարբեր։ Հիմա այդ մասնակիցները ոչ մեկը չունի այն հիմքը, որպեսի կարողանա ճիշտ կարդալ այդ ամբողջ գրությունը, ամեն մեկը իր դպրոց ունի, իր ձևը ունի կարդալու, և բոլորն էլ սխալ են, ուրեմն ինչու համար, որովհետև հիմքերը էությունը չգիտեն ինչպես առաջնորդվեն այդ դրանց իմաստ, այսինքն դրանց խորհուրդները չգիտեն դարերը, մաշտոց մեն մենակ կարողացել է մեր գրված Այբուբենի հնչյունները գտնել, պատկերացնում եք, այսօր ակադեմիաներ են աշխատում, գիտնականներ են աշխատում, չեն կարողանում սեբակիր արձանագրությունները ճիշտ կարդալ,
Մաշտոց մեն մենակ կարողացել է մեր այբուբենով գրված գրքերը, կարդալ, այս ժամանակին կային այդ գրքերը, ոմանք ասում են Գրիգոր Լուսավորիչը բոլորը ջնջեց, վարեց եւ այլն եւ այլն, բայց Գրիգոր Լուսավորիչի ձեռքը չէր հասնի Եդեսիա, որովհետեւ Եդեսիան ենթակա չէր մեր դրդատակավորին. Եվ այնտեղ աշխարհի կարելի ասել երկրորդ մեծաքույն գրադարանը կար, որի մեջ գային նաև մեր գրքերը, մագաղատները, եւ ինքը այնտեղ կարողացավ վերլուծել, թե ոնց կարդա այս բառերը, գրքերը կարդա. Խնդիրը սա է, մեզ ավանդված է Դանիելյան գրեր, տեսեք, Դանիելյան գրեր, ոչ թե Դանիելյան Այբուբեն. Այսինքն Դանիել ասորի եպիսկոպոսը կարողացել էր այդ մատենադարանում աշխատելով, կարողացել էր որոշ չափով կարդալ այդ գրությունները, հնչյունները գտնել դարերի. Եվ սակայն ոչ դատարյալ ձևով. Ինչն էր բագասում, բերեցին, չէ, մարդ ուղարկեցին ասորու, Դանիել ասորու մոտ, բերեցին նրա բացահայտած այդ հնչյունները, որ սա այս հնչյունն է լադիներով կամ ասենք ասորերենով եւ այլն, սա է հնչում եւ այլն. Բայց երկու տարի կամ երկու ամիս, չգիտեմ, գիրարեցին դպրոցում Մաշտոցի եւ իր աշակերտները, բայց չկարողացան դա ոնց որ ասած ձևավորել որպես գրականություն. Ինչն էր բագասում, Դանիել ասորին չէր կարող բանալ բաներ, որոնք Մաշտոց բացավ. Նրանք երկբարբար ծանավորներն էին, երկբարբար հնչուններն էին, որոնք Դանիել ասորին չէր կարող գտնել. Երկբարբարները այսօր մեր տասնյակ տարիների դասագրքերում, մեր Հայաստան դասագրքերում երկբարբար հասկացողության դիմաց ամեն մեկ գիտնական լեզվաբան տարբեր բացառություն է տալիս. Չկա միասնական մեկ գեցվածք։ Իսկ ձեր բացատրությունը որն է։ Երկբարբար բառը ինքը ցույց է տալիս, որ երկու դառանի պիտի լինի եւ երկու հնչյունանի պիտի լինի։ Այդ երկու դառը պիտի ունենա երկու ձայնավոր եւ պիտի երկու ձևով հնչի։ Մենք արևմտահայերս ունենք այդպիսի օրինակ։ Օրինակի համար Ավետիս, չէ, Ավետիսի մեջ մենք վևով չենք կրում, վինով ենք կրում Ավետիսը, բայց Ավետիսը Ավետիս ենք կարդում, իսկ ավըր բարը գրել են, բայց օր են կարդացել, այդ ավը Ավետիսի մեջը ավ է հնչել, ավրի մեջը օր է հնչել ավը, այսինքն մենք օ հնչուն ունեցել ենք, բայց առանձին դար չենք ունեցել օի համար, դա եղել է երկբարբար ձայնավոր, այդպիսի ձայնավորներ ունեցել ենք, երկբարբար ձայնավորներ, որոնք այսօրվա մեր երեխաները, մեր դպրոցական երեխաները նույնիսկ չեն կարողանում հնչեցնել, ասում եմ ուսանողին կամ աշակերտին, ասում եմ Բալաջան, ասում եմ ասա մի հատ ու, ասում է յու, յու, ու, հա, ու, չի կարող ասա, յու է ասում, ասում եմ ը, ասում է յո, ապեր ական չունեք դուք, էտի փոքր ձայնա լավերը ոնց ձևավորում ենք, այո, սովոր չեն, գործրել ենք սովետական ժամանակ, գործրել ենք, փչացրել են, ես մեր արմատյան հայերենը փչացրել, եւ հետաքրքիրը ինչ է, այն երեխեքը, որոնք բարբարների հետ են շփվում, տադիկ բաբիկները բարբարով են խոսում, նրանք կարողանում են հնչեցնել, որովհետեւ բարբարներում պահպանված են դրանք, հրաշալի է, այն շատ հնչյուններ ունենք, 12 երկբարբար ունենք, 12 հատ երկբարբար ունենք, դա որքեր են կարակ ասեցի, ասեցի օն առաջինը ավը, ավը, հա, ևը
որը ը է հնչել ը ը այո դասն եք դժվարությամբ եք հնչում հա երել է իվ ի եւ յունը որը հնչել է ը ը աբրեք բրաո ուրեմն մենք այսօր յամ ենք գրում չէ յամ Նաճարյան արեմդահայը գրում է եչով ե եչ ան Սովետական Հայաստանի ուղղությամբ Ե ան այդ յան Ե եւ ան երկբարբարների մեջ է մտնում դա ոչ թե ուղղիորեն յան է հնչել դա հնչել է յեն Ե է դա Ե յեն Ե Ե յեն այո յեն յեն Ե ուրեմն մաշտոց կարողացել է վերականգնել երկբարբար հնչյունները ուրիշ ինչ հնչյուններ են թվարկեք մնացածը իմ կրկի մեջ կա եթե ուզում եք դա ուեք որովհետև դա լեզվաբանական մաթեմատիկա է այսպես ասեմ առանց հնչյուններու գրքում կարդալու չեք կարա իմանալ չեք կարող ես ժամանակ ասում եմ ես դրա համար գրքում դրել եմ ֆրանսական ասենք թե հնչյունները որոնք համապատասխանում են հայերենի այդ երկբարբար ձայնավոր հնչյուններին։ Այդ ձևով մաշտոց կարողացել է կատարյալ դարձնել մեր այբուբենի հնչյունական։ Իսկ այլմտա հայերենում այդ բոլոր հնչյունները կա երկբարբարները։ Դեսեք, մենք օրնակի համար մի հատ արեմդահայերենով անուն Էժենի Էժենի անունը ֆրանսերեն անձը։ Ոնց որ ֆրանսերեն է։ Եթե եթե ռուսերենի վերածնեմ, վերածեմ ինչ կլինի, գիտեք? Եվգենի Եվգենիա Եվ ուրեմն Էժենին արևմտահայը գրում է Ե եւ Օ։ Դեսեք Օ չի եղել գրաբարում չի եղել միջնադարից է մտել օն։ Ուրեմն Եվ Ö jeni yev jeniye yegel gırvel yev jeni tam ev jeni ureman ev jenin voşte ev jeni engartasır al ö jeni bat kıratsik inşkan banen kortsrel menk leza banagan oren ay sor çen kaskanum mer lezun naik hokevor kyankum Լեզուն համար մա ամենառաջնային, որտեղ Աստված է սկզբից որ տվել է, դա հնչյունն է տվել։ Ամենառաջին բանը մեր մոտ հնչյունն է, եւ ուրիշ բաները փոխակապված զայնը։ Այդ զայնով ձևավորվում է մեր ներքին աշխարհը։ Եթե մեր զայն աշխարհից դերասած 12 երկբարները հանել են, ասինքն հայերը դարձել են կատարելությունից հեռացել է, որտեղ ինչ տրվել է, դա կատարյալ է։ Եթե ինչ կատարյալից անեն, անկատարել, ոնց որ Մոցարտը ասում է իմ սիմֆոնիայից մի հնչյուններ հանեք, ինքը կանդվի։ Կանդվի, այո։ Ստեղից են որ մեր հնչյուններից եթե հանել ենք այդ 12 հնչյունը ձեր ընկալումով, ուրեմն ինքը մենք կատարելից հեռացել ենք։ Ես մի հատ օրինակ տամ ձեզ։ Ֆրանսերեն Միացյալ Ազգերի Կազմակերպության ասում են les États-Unis. Uni. Uni. Ունին այսօր ու դարը չունենք մենք։ Ու հնչյունը չունենք։ Գրում են յունի։ Յունի, յունի ուրե, յունի ուրե։ Ունի են գրում։ Հա, ես ասեմ չունի։ Ուրեմն այսպես հայդարակ վիճակի մեջ է հայտնվել այսօր, եւ ոչ մեկը մադամադին չի խփում, որովհետեւ կարողանանք ընդհանուր եզրի գանք, եզրահանգ հանգության գան, որովհետեւ մեր կործրածի կոնե մեծ մասը վերականգնենք։ Իսկ լեզվաբանները ինչ են ասում այդ հարցում։ Իրանք բոլոր տարբեր կարծիքներ են, չեն գալիս։ Չէ, կան սովետական Չէ, ժամանակակից։ Ժամանակակից սովետական։ Ժամանակակից սովետական։ Մտահոգությունը նույնն է։ Հա, դե։ Ասում եմ, մենք այս ուղղությամբ ենք գրում, մեզը մերը պիտի ընդունեք, արևմտահայեր, սպիրկա հայեր։ Մեր ուղղությունը պիտի ընդունեք։ Եղբայր, դու չես հասկանում, ինչքան բան են կործրել այս ուղղությամբ։ Սովետի ամեն ինչից հրաժարվեցին, այս մեղր կա, ինչ կա մեջը ուղղությունից չեն հրաժարվում։ Գիտեք, մարդու միտքը ունի սովորության հասկացություն, ինքը դաստիարակել է դրա տակ,
իրան դա ամենահարազատն է թվում ու ինքը հաղապարվել է։ Ես չեմ արդեն ուղղակի աճկուն մտածող մարդ քիչ են։ Հիմա ազատամի։ Ես գրաբար ձեզ մի հատ բառ բերեմ։ Մի հատ բառ։ Արևը գիտեք ինչի։ Արևը մոտավորապես։ Չէ, արևի սկավառակը գիտեք, մոտավորապես թե ավելի լավ ամենանտպես գիտեք։ Տեսնում եք ամեն առավոտ իրիկուն տեսնել չի մարում լե իմանալ։ Հա, տեսնում եք առնվազն։ Գրապարում գա արևն բարը, որ ոչ մեկ կապ աննիչական կապ չունի արևի հետ։ Բայց մի հատ նույ է ավելացրած, ընդամենը, նույն բարը չի, նույնը տեղը հոտ չի, եսպես ասաց, Մովսես, Մովսեսը չի, արևը չի, արևն ուրիշ բարը, և երկ բար բարը հնչել է յը, կարող եք հնչել յը, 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 չեք կարող, յը, ուրեմն, արյոն է հնչել բարը, արևնը, արյոն է հնչել, արյոնը դարձել է արյուն, այսօր դարձել է արյուն, արյունց բարից չէ, արյուն, արյունցն արև ձագրված գրաբարում, որտեվ արյունց արևի հետ են համեմատում, այո, այո, շատ տեղին է, արևը, արյունցը գրված է արև գրաբարում, և յոյի ես վերածում, դառնում է արյունց, հերավ, ուրեմն մենք ինչքան ենք հեռացել մեր արյունը արևից հենց բարիցը, հա, արյունը արև արև ձե արևի հետ կապված, հա, էլի, բայց ուղղակի ռայով չի կապված, իսկ այդ վերասած գրաֆիկը ռայով, ռայով է գրվում, դա մեկ տարբերությամբ, այո, ամենանտպես խնդիր ունենք, շատ լուրջ խնդիրներ ունենք, որոնք ոչ արևը դա հայերն են հետաքրքրվում, ոչ արևը լա հայերն են հետաքրքրում, և ուզում ենք, որ միանանք, մեկ պայքարում ենք միասին, ոնց կմիացնես դու, չես կարող, դա շատ կարևոր երևույթ է, դպրոց պիտի գնանք, նոր մանկապարտեզ պիտի գնանք, սկսպից գենը ձևավորումը հնչյունից ամեն փոքր մանուկը որ կաթուտելուց ինչ երգի ինչ ձայն լսում է դրանով է ձևավորում, եթե մենք այդ հնչյունները աղավաղել ենք ուրեմն ազգավաղումը դրա համար վիճակը էս է, նաև այդ պատասխաններից մեկն է, որ մեր վիճակը մեր բնույթային վիճակից հեռացել ենք, այդ ամենակարևոր կետը հնչյունն է, որտեղ հնչյունները ամենի ձևավորվում, այդ թրթիրն է, որ ասենք այսօր մանտրային ասում, այսօր շատ շնորհակալ եմ, որ դուք կարևորում եք հնչյունները, հնչյունները մանտրայի հետ են կապված, էության հետ են կապված, մաքուր էության մաքրելու հետ են կապված, չէ, ուրեմն մենք ինչքան ենք բան կորցնում սրանով, խնդիր է, շատ լուրջ խնդիր է սա, ես խնդրեմ մյուս անգամ ձեր այդ 12 հնչյունները, որտեղ պետք է ձայնով հնչվի, գրածով ոչ թե չի կարելի, կբերեմ, կբերեմ, հա, չէ, բերելը բացի դու չի, ես կբերեմ, կհնչեցնեմ, հա, որ կարանանք մենք հասկանանք, որտեղ կարողա հետո կորի ու բան չունի, գոնե ձայնագրությունը մնա, որ իմանանք ոնց է հնչել այդ բառեր, դա շատ կարևոր է, որ մենք ենք, չէ, ծավա հետո դուն վերականգնվի, իսկ եթե այդ հնչյունը չկա, ասենք հիմա ինչի չեն կարում հին, ասենք սեպագրերը վերականգնել, որտեղ չկա կենթանի լսողը, իրանք ենթադրում են, որտեղ այդ ձայնի կրողը չկա, կամ տաղերը մինչև վերջին չի չեն վերականգնում, որտեղ կենթանի փոխանցիցը չկա, հատկապես որ ձայնավորները լեզվի մեջ ներգրավում են հոգևոր դաշտը, հոգին, հիմա մեր ձայնավորի քանակը ձեր ընկալմամբ քանի՞ է դա, այդ երկհնչյունները ձայնավորի, երկհնչյունները մաքուր ձայնավորների գարկին չեն, այսինքն մաքուր ձայնավորները մաքուր ձայնավորները այդ մեկ օկտավայի օկտավանքանի հատը անայնգանների կբերեն ձեզ, օկտավան ինչ է նշանակում, օկտո, օկտո ինչ է նշանակում լատիներեն, ութ է նշանակում, օկտավան ութնյակ է նշանակում, իսկ մեր երաժիշտները, երաժիշտները ինչ են սովորեցնում երեխաներին, դո, ռե, մի, ֆա, սոլ, լա, սի, այդ դոն գրկնությունը ասում է, երկու հատ դույա, Աբերջան, այո,
ես ուտնյակը ոնց կարող ես դու ձայնավոր որպես, 6 հատով ներկայացնել, 7 հատով, 5 հատով, 5 հատ ձայնավոր, հասկանում եք ինչ աղավաղում է, միշտեր 8-ն կատարելության թիվն է, ձայնավորները 8 Bir de asıl çe et zanavor çe yes ka hastadım bur zanavor. Et vüne vor asum em. Vüne vets yoterort zanavor ne? Vüne v çi hın çe. Yet angleren gidek. Anglereni w'yi naman e v'ye hın çe. V v v yer bor hın çe sum es vot şertunk nerede? Hın çe vüne nasum. V anun ne vün gam hün. Ուրեմն Voç şırtunklarının irar hep vum v zana arda voç lezune aşkadum voç adamlarının aşkadum zana vore w'un zana vore ureman v'un zana vorneri meçe ay sor gisa zana nasum yevalın da duk azad ek paselu bonsa hançel v v çe yune bonsa hançel yatır v v Ու հենց W-ի պես ասում են, չէ՞։ W-ն ո՞մա։ Ու ավեդիսը, ոչ թե ավեդիսը հնչել, որ հիմա V-ը է գրում մեզ, V-ը ավեդիսը հնչել, ավեդիս։ Ավեյ, հա՞։ Ավեդիս։ Ու երկու չորս ձայնավորը որն է։ Ենը։ Ին ձայնավորի մեջ է մտել։ Ին, ին։ Ինքն հա ոչ ձայնավորը, ոչ գիսաձայնն է։ Գիսաձայնն են ասում, բայց մենք ունեցել ենք ին ունեցել է իր հնչյունը, յուրահատուկ հնչյունը, որը գոգորթային հնչյուն է։ Այսօր մենք գոգորթային ձայներ չունենք։ Կարա՞ք ասեք, թե դուք չեք կարա դա։ Արաբ, ես արաբական աշխարհում եմ ծնվել, մեծացել, դրա համար կարող եմ, բայց դուք չեք կարող հնչեցնել նույնիսկ։ Դա հնչում է ա ա հետ է քաշում։ Այս գոգորթից ստեց։ Թե թե հետ է քաշում։ Ոչ։ Ա ա ա Ա ա ամբես որ այդ հնչյունը վաղուց է որ այդ յն հա ա է հնչել ա ա չի չէ ոչ ը է ոչ ը ոչ ը չի ունեն հասկանալի ո՞ մատել կը հնչացնեն կներեք ա ա շատ նման է ես չեչեն ու Այո, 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 Կովկասյան լեզուների մեջ կա։ Ես ձեզ ավելին ասեմ։ Ուրեմն, Սյունիքում Վայքից մի քիչ վերև մի հատ գյուղ կա, Մարդիրոս է կարծեմ անում, հա։ Այդ գյուղի բնակիչները Ալյուրին գիտեք ոնց են ասում։ Ալյուր, Ալյուր, Ալյուր։ Մինչև այսօր հայ մարդը դեռ այդ հնչյունը պահպանվել է։ Ալյուրը ասում։ Այն հնչեցնում է։ Իսկ մեզ համար այսօր խորտ է, որովհետև փոքրուց էսպես ենք սովորել։ Այդ ինչ կոշտ ու կոպիտ հնչյուն է ապրջում, մեզ պետ չի։ Շատ շնորհակալություն ձեզ, շատ հետաքրքիր ձեր զրույցի համար։ Ես ներքին մտածեցի, որ այդ 12 այդ բարանի հնչյունները, որ մենք չենք կարող արտասանել, շատ ինչ-որ, ինչ որ ասած, մեր ազգից շատ կարևոր բան է փոքրել գնացել են, նաև այդ երկու ձայնավորը, որ դուք իհարկե շատ լեզվաբաներ կա, որ դրա դեմ ըլնեն, բայց ինձ թվում է մի բան մեր լեզվում ժամանակակից արևելյան լեզվում պակաս է, մենք ավելի հոգևոր ենք եղել, այդ հոգևորության հեռացումը նաև լեզվից է գալիս, լեզվում ինչ-որ հնչյուններ հողացել են, Այդ դերապատճառը ռեֆորմ են արել։ Այդ նույնն է, ինչ կարդալից։ Ռեֆորմ են արել, հեշտացրել են։ Դե ուղեղը խառնվել է սրտի աստու գործերին, այն փչացրել է։ Կարճ ուղեղով աստու գործերի ժամանակ չեն մտել։ Դա որ պետք է վերականգնենք։ Դե դուք էլ օգնողներից մեկ կլնեք, եւ եւ խորհուրդ կտամ, եթե լեզվաբաններ կան, որ այս հարցի շուրջ ունեն իրանց խորտային մտածում, իր ներքին մտածողությունը ու կարան փոխ համագործակցեն, այս հարցում խնդրեմ հրավիրում ենք մեր մոտ։ Շնորհակալություն ստեցին բոլորին։ Շնորհակալություն։ Շնորհակալություն ձեզ։